Ողջույն 365 News-ի եթերում թեթևզրույցն է, այսօր մեր հյուրը իմ քայլի խմբակցության պատգամավոր Սոս Ավետիսյանն է, բարև ձեզ պարոն Ավետիսյան, շնորհակալ եմ, որ մեզ հյուրուն կալել եք։ Խորհրդանը արդեն իսկ լուծարված է և Հայաստանի Հանրապետությունը շարժվում է արտահերթ խորհրդանական ընտրությունների, եթե իհարկե արտակարգ ինչ-որ միջադեպեր տեղի չունենան։ Հիմա ինձ հետաքրքիր է, դուք ցուցակում ունելու եք, նորից պատգամավոր դառնալու եք, թե ոչ։ Շնորհակալություն հրավերի համար, այս պահին այդ հարցին նպատակահարմար չեմ համարում պատասխանել, բայց այո, խորհրդանը արձակված է, տարբերություն կա էլ լուծարման և արձակված լինելու մեջ, և հունիսի 20-ին մենք սպասում ենք արտահերթ ընտրությունների, ըստ էության վերջին 30 տարվա Հայաստանի բոլոր իշխանությունների ներկայացուցիչները կամ պրոքսի կամ իրենց դեմքով ներկայացված են լինելու։ Եվ ես լիահույս եմ, որ ընտրություններից հետո մենք կգտնենք գոնե ինչ-որ բալանս հասարակության մեջ, չեմ կարծում համերաշխությունը։ Գիտեք ինչ եմ ձեր ցուցակում լինելու հարցը տալիս, ինձ հետաքրքիր է, թե ինչքան կարող է լինել մեր զրույցի անկեղծությունը։ Դե ես էլի եմ ասում։ Կարգավիճակը, որովհետև միշտ կաշկանդում է։ Կարգավիճակը որոշակիորեն կաշկանդում է, բայց հենց պարագայում, նույնիսկ արձակված խորհրդանի պարագայում ես մնում եմ պատգամավոր, հետևաբար այդ կաշկանդվածությունները պետք է հաշվի առնել։ Նաև մրցավազքն է կաշկանդում։ Մրցավազք, ես տենց… Հիմա չկա մրցավազք իմ քայլի խմբակցությունում։ Ես չեմ կարծում, որ կա մրցավազք, ես կարծում եմ, որ կա որոշակի աշխատանք, որը արվել է վերջին 1-2 տարիներին, որոշ մարդիկ ավելի հարմար են պատգամավոր լինելու համար, որոշ մարդիկ ավելի քաղաքական են, որոշ մարդիկ ոչ այնքան։ Ես չէի ուզի մասնավորեցնել իմ պարագան, որովհետև կարծում եմ նախև առաջ ես պետք է ինքս իմ թիմի հետ իմ խոսակցություններ ունենամ ու պարզեմ ապագան, և հետո ունենալ դրա հստակ պատասխանը։ Հիմա մյուս հարցը տալուց առաջ ուզում եմ ձեր մասին 3 փաստ ասեմ։ Ես իշխանով որ գիտեմ, դուք մինչև պատերազմը, մինչև նույնիսկ հեղափոխությունը Ղարաբաղյան հակամարտության վերաբերյալ եղել եք ստատուս քվոյի պահպանման կողմնակից, հակամարտության ակտիվ սառնացման կողմնակից։ Երկրորդ փաստը, դուք Արարատից եք և առանձնահատուկ վերաբերմունք ունեք կամ ունեցել եք Վազգեն Սարգսյանի նկատմամբ։ Հիմա ես քաղաքական փիլիսոփայության պատկանելությամբ անհամապատասխանություն չի առաջանում ձեր և իմ քայլի խմբակցության փոխհարաբերություններում։ Ես ուզում եմ մենք մի քանի բան մեր համար արձանագրենք։ Այո, ես մեծ հարգանքով եմ վերաբերվում Վազգեն Սարգսյանին, անկախ ուշ իր մահվանից հետո առաջացած կամ նաև մահը նախապատրաստող որոշակի դիսկուրսների, որովհետև մեր հայրենիքի համար այն ժամանակ շատ օրասական պահին մարդու կազմակերպչական ճիղը թույլ է տվել պահպանել մեր հայրենիքը, պահպանել մեզ, անկախ իր նկատմամբ ունեցած, այսպես ասած, էլիտար կամ ուրբան դիսկուրսների։ Ինչ վերաբերվում է համատեղելիության ու անհամատեղելիությանը, Լեռնային Ղարաբաղի մասով մենք ունեինք նախընտրական ծրագիր, գրված էր այնտեղ, ինչպես ենք տեսնում այդ լուծումը, ստատուս քվոյի պահպանման կամ չպահպանման հարցի տեսանկյունից հիմա հեշտ է մի քիչ այնպես հետահայաց պարզեցնել ամեն ինչը, բայց ես կարծում եմ նաև իմ քայլում եղել են գոնե ինչ-որ խմբակցություն ինչ-որ առաջարկներ արել էր, որ լուծումները պետք է ընդունելի լինեն երեք կողմերի, երեք սուբյեկտների համար, և այն ինչ-որ գրված էր այն նախընտրական ծրագրում ինձ համար ընդունելի էր։ Ես բնավ չեմ կարծում, որ ստատուս քվոյի միայն ջատագով եմ եղել, բայց նաև, այո, բայց նաև ես հասկացել եմ, որ այդ փոսիչումները, ասացի տրամաբանությունը ինչ-որ մի պահի վերանում է, երբ որ ասենք, չգիտեմ, Ադրբեջանի ռեսուրսները հասնում են այն մակարդակի, ապա դու անընդհատ զիջման… Լավ, ձեր քննադատները ասում են, որ դուք ձեր քաղաքական ուժը զրոյացրել եք Վազգեն Սարգսյանի աշխատանքը, այդ անհամապատասխանության վերաբերյալ դրաման հարցը տվեցի, Վազգեն Սարգսյանի կյանքի աշխատանքը զրոյացված է, թե չէ ձեր կողմից։ Ես չեմ կարծում, որ զրոյացված է, որովհետև զրոյացման պարագան այլ է, բայց ես նաև կարծում եմ, որ
Այսինքն զրոյացված կլիներ շատ ավելի զրոյական մակարդակումը դժվար է սահմանել աղետի ամպլիտուդը։ Բայց ես կարծում եմ, որ գոնե այն անվտանգության գոտին, որը կար, թույլ էր տվել, որ պատերազմը սկսվի ավելի հեռու, քան հիմնական բնակավայրերը, և կարող է շատ ավելի աղետալի լիներ, եթե չլիներ այդ անվտանգության գոտին։ Հիմա հետահայաց բոլորը ասում են, որ տարբեր լուծումների փաթեթներ կային և այլն, բոլորը Հայաստանում գոնե ինչ-որ պահի նախագահ են եղել, բոլորը հնարավորություն են ունեցել ստորագրելու որևէ փաստաթղթի տակ, ոչ մեկ որևէ փաստաթղթի տակ, նույնիսկ եթե ստորագրել են Ադրբեջանի կողմից, դա չի երկրորդվել։ Այդ պահը հայկական դիսկուրսում, որ ամեն ինչում մեր մաքսիմալիզմն է մեղավոր, ես սիրում եմ ներհայացությունը, ես սիրում եմ այն բաները, որ այ մենք էս հարցերը մինչև էլ չհասկացանք, չընկալեցինք, մենք պետք է ավելի այսպիսի ճկուն լինենք և այլն, բայց կան փաստեր։ Մոտապես 2000-ականների կեսերից, երբ որ նավթիգները արդեն և նավթամուղերը արդեն սկսեցին բան անել, ձեր մեջ եղած Հայաստանի և Ադրբեջանի մեջ եղած ռազմական բալանսը այլևս խաթարված էր։ Պատերազմը ապացուցի չէր նրա, որ Վազգեն Սարգսյանը սխալվում էր, երբ ասում էր մենք կզիջենք այն ժամանակ, երբ որ մեզ պարտադրեն։ Հա, ես չեմ ուզում մեր սխալվում էր Վազգեն Սարգսյանը։ Այո, ինձ թվում է այդ պահին սխալվում էր, բայց դեռ մի հատ ուրիշ բան է կա, ես չեմ ուզում փաստաբանություն անել միայն բանով, հա։ Ես կավլիցի ունեմ իմ հարգանքն ու սերը Վազգեն Սարգսյանի նկատմամբ, բայց ես չեմ կարծում, որ բոլորի ասածները ճիշտ են։ Իհարկե փոխսիչումի տրամաբանությունը միշտ ավելի լավ է, երբ որ փոխսիչելու բան ունես, ինչպես մյուս դասականն է ասում։ Բայց նաև է նա, որ Հայաստանում որոշումները միշտ կիսատ-պռատ են եղել։ Այսինքն, եթե իրապես ստատուս քվոյի պահպանման խնդիր դրված ուներ, այլ ձևի Հայաստան պետք է լիներ։ Նույնիսկ շատ ցակավ ռեսուրսների պարագայում, եթե գոնե առաջնագիծը վերջին 20 տարում 20,000 հանոց զորքը միայն փորեր, չեմ ասում տեխնիկա և տեխնոլոգիա, ենթադրում եմ պետք լիներ, ապա դու կարող էր ունենալ թունելային, այլ համակարգ, թիրախային, այլ համակարգ, չգիտեմ, այսինքն կամ, եթե կար Հայաստանում լուծում, որ մարդիկ այն, ովքեր խաղաղության և փոխսիչման մասին են խոսում, ապա նրանք պետք է ոչ մի բանի առջև կամ չառնեին, ամբողջ դիվանագիտական ջանքը դնեին և անեին դա, բայց երբ որ որոշումները այդ կիսատ պռատ են, այդտեղ բավականին լուրջ հարցեր են առաջանում, ընդ որում Վազգեն Սարգսյանի իշխանության գալուց հետո, այսինքն երբ որ ավելի պարզ որոշվեց, որ նա իշխանության է, որտեղ ինքը ամենամիշտ էր իշխանության, արդեն վարչապետ Վազգեն Սարգսյանը այլ տեսակետներ էլ է ունեցել։ Դրա համար ինձ Հայաստանում հիմնական խնդիրը, որ մենք ունենք, այդ կիսատ-պռատ որոշումներն են և անանկեղծություն։ Վազգենի մոտ միակ հետաքրքիր բաներից մեկը այդ անկեղծությունը, կամ պարզի ասելիքը ասել եմ։ Պարոն Ավետիսյան, դուք ավարտել եք Օքսֆորդի համալսարանը և ինչքան որ ես գիտեմ, հետազոտել եք 1920 թվականների խորհրդային Ռուսաստանը, հեղափոխությունը։ Հիմա մի փոքրիկ պատմական էքսկուրս իրականացնենք։ Մինչև հեղափոխությունը, ռազմաճակատում ռուսական զորքերի վիճակը, ռուսական կայացության զորքերի վիճակը այդքան էլ վատ չէր, բայց եկան բոլշևիկները, կազմալուծեցին, կազմաքանդեցին բանակը և հետո որպես վերջնարդյունք ստորագրեցին Բրեստ-Լիտովսկի այդ խայտառակ պայմանագիրը։ Հիմա հայկական իրականության հետ ունեմ մոտավոր աղերսներ չեք տեսնում, մեր մոտ էլ եղավ հեղափոխություն, ձեր քննադատները, ես չէ, ձեր քննադատները ասում են, որ դու կազմալուծեցիք, կազմաքանդեցիք բանակը և ստորագրեցիք շակերտների մեջ հայկական Բրեստ-Լիտովսկը խայտառակը։ Ուրեմն բացարձակապես անհամադրելի սիտուացիաներ են մի քանի պատճառով։ Նախ մենք խոսում ենք կայսրական բանակի զորի տրադիցիան հարյուրավոր տարիներ։ Մոտավոր համեմատությունն է։ Մոտավոր համեմատությունների մեջ կա նաև մի քանի այլ հարցեր էլի ռազմական ծախսերի տեսանկյունից, կան պարզ փաստեր և կան այսպես ասած սպեկուլյացիաներ։ Ռազմական ծախսերի տեսանկյունից Հայաստանի Հանրապետությունը, երբ որ մենք եկել ենք իշխանության, դա այն լավ թեզերից մեկն է, այ 3 տարի իշխանության են։ Իշխանության, այսպես ասած, պարլամենտական համակարգի ձևով 2019 թվականն է, 19-ից 20-ը, մի տարվա, այսպես ասած, հանգիստ պարլամենտ էր առանց, այսպես ասած, շատ մեծ
ցնցումների։ Այդ մեկ տարվա ընթացքում ցանկացած հետազոտող կարող է բացել Հայաստանի Հանրապետության ծախսերը, ռազմական ծախսերը ու կհասկանա, որ չեն կազմալուծում, երբ որ բյուջեն ավելացնում են, չեն կազմալուծում, երբ որ զորքին ուտելիք է մատակարարվում, չի կազմալուծում, երբ որ փամփուշտի է գնվում, արկ է գնվում, դա չեն կազմալուծում։ Բայց ծախսերը մեծացնել եւ արդյունավետ նորինել երբ կարող են եւ չլինել, չհամատեղվել։ Գուցե։ Արդյոք արդյունավետ է տնորինել այդ ծախսերը, որ ասենք մեծացրել է։ Տեսեք, արդյունավետ մի հատ կարևոր խնդիր է կա։ Կա գիտելիքի նկատմամբ անկալում։ Հայաստանի Հանրապետությունում, երբ որ շեղափոխությունից հետո մեր թիմը կա իշխանության, հիմնական անվտանգային ուղղությունները միջադրությունը սա է, որ բանակը գիտի, իրեն ինչ է անհրաժեշտ, արտաքին գործերի նախարարությունը գիտի, իրեն ինչ է անհրաժեշտ։ Եթե մենք նայենք, հիմնական ուժային նախարարությունները պահպանվել էին եւ կամ նրանց միջից էր ընտրված համապատասխան նախարարը։ Ինչ որ գենշտաբը կորոշեր, որ պատշաճը, որպեսզի Հայաստանի Հանրապետության զինված ուժերը համապատասխան իր պլանի ստանա, մենք հնարավոր ամեն ինչ արել ենք մեր ռեսուրսների դիրույթում, որպեսզի դա անենք։ Կազմալուծման բարագայում, եթե դա լիներ, մենք պետք է ընդհանրապես ասենք, այս գենշտաբը ինչ ասի կարևոր չի, մենք ենք որոշում ինձ ենք կառնում կամ չենք կառնում կամ չգիտեմ, բայց իրականությունը հետևյալն է, մասնագիտացված մարմինը ասել է մեզ սա է պետք, դրանք հնարավորինս գնվել են, հնարավորինս այնքան ինչքան որ ռեսուրսները թույլ են տալիս, ես դա բավականին շատ էր նույնիսկ մեկ տարվա տեսանկյունից, հետևաբար ես չեմ կարծում այդտեղ որևէ իրական համեմատություն կա։ Մյուս բարագայում նաև պետք է հասկանալ, որ այդ նույն բոլշևիկյան բանի մեջ կար խաղաղության եւ այլ դիսկուրսներ, այսինքն չգիտեմ, պետք չի կռվել եւ այլ, մեր բարական դա չի եղա, մենք ասել ենք հակառակը, դες մեղադրում են պատրաստ հրահարելու մեջ, մեզ ամեն ինչում են մեղադրում, մենք ասել ենք մենք ուզում ենք որպեսի լուծում ընդունելի լինի երեք սուբյեկտների համար, ասել ենք քանիցս կկրկնել ենք եւ այլ, մենք ասել ենք նաեւ որ մենք ուժի սպառնալիքի տակ որևէ բան չենք անելու, մենք փորձել ենք զինել մեր բանակը, որպեսի կարողանանք դիմադրենք հնարավոր այսպիսի սցենարներին, սա ընդհանրապես ալերժ չունի այդ բոլշևիկ։ Բայց երբ որ դուք խոսում եք, կներեք ես մի հատ ռեպլիկ բացառնեմ, երբ որ դուք խոսում եք քաղաքական իշխանության, ԱԳՆԵ-ի եւ գլխավոր շտաբի մասին, կարծես թե յարիս տարանջատված իշխանության առանձին ճյուղերի մասին խոսեք, բայց մենք պատմական պրակտիկան առնվազն փաստում ենք, որ այս ինստիտուտները պետքա գտնվեն քաղաքական իշխանության խիստ դիկտատի ներքո եւ դրանք միայն այդպես կարող են արդյունավետ գործել։ Լսեք, իհարկե վերահսկել են նրանց աշխատանքը։ Իհարկե վերահսկվել են, իհարկե նրանք գտնվում են խիստ դիկտատի ներքո, բայց դա մի հատ տարբերություն կա, հերի հեղափոխության տարբերությունը։ Մենք այդ համակարգերից դուրս չենք եկել։ Հա, մեր զինվորականները օրինակ չունեին կուսակցության մեջ, որոնք ասենք օրինակ անցել են բոլոր բաներով, կամ արտաքին գործերի նախարարության աշխատողներ չունեին։ Դա նորմալ է, որտեղ այդ երկու կարոցները ենթադրաբար կոնեստ Հայաստանի Հանրապետության սահմանին արգելում են քաղաքականությամբ զբաղվել, բայց մենք գիտենք, որ Հայաստանի պատմության մեջ այդպես չի եղել։ Խնդիրը այլ է, դու լսում ես ու գիտես, որ կա մի ինստիտուտ, բանակը, որը շատ սակրալ է Հայաստանի Հանրապետությունը, գիտես, որ 30 տարի ինքը իր արջև դրված միսիան, եթե միայն իր արջև այդ միսիան դրված, դա էլ այլ խնդիր է, կատարել է։ Դու երբ որ գալիս ես իշխանության, դու հարցնում ես նրանց, որ ջան, ձեզի ինչ է պետք պաշտպանություն կազմակերպելու համար, մենք մեղադրում էին, որ մենք փոխել ենք գենշտաբի պլանը, հետո պարզվեց, որ չենք փոխել գենշտաբի պլանը, ինչ գրված է եղել, ինչ զինատեսակներ են եղել, գնվել են, ընդ տրամաբանական չի ենթադրել, որ մենք օրինակ պետք է ամբողջապես հասկանայինք զինվորական գործից։ Եթե Հայաստանում նորմալ իրավիճակ լիներ եւ այսպես ասած քաղաքականությամբ հարցերը լուծվեր եւ իշխանապահությունները տեղի ունենային ընտրությունների միջոցով, ապա հնարավոր կուններ ունենալ ստվերային կաբինետների ինստիտուտը, որը փորձում էին այն ժամանակ ներդնել, հնարավոր կլիներ, որ մարդիկ, տարբեր մարդիկ փորձ ձեռք կբերեին տարբեր ոլորտներ։ Կարող եք մի բան արել, ասեմ, օրինակ Տավուշյան հայտնի մարտերի ժամանակ Համտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը ի պատասխան քննադատների, որոնք ասում էին Նիկոլ Փաշինյանը կապ չունի, մեր հերոսական բանակն է ամեն ինչ անում, Արմեն Գրիգորյանը հանդես եկավ հայտարարությամբ եւ ասաց, որ ամեն ինչ վերահսկվում եւ տնօրինվում է գլխավոր հրամանատարի կողմից։ Հիմա
Տավուշում արևոտ ինչ որ հաջողություններ կան եւ այդպեսին էր դիրքավորում, իսկ Ղարաբաղում անհաջողությունից հետո ինչու ամեն ինչ վերահսկող գլխավոր համատարը դարձավ մոդերատոր։ Ես էլի ուզում եմ այդ բանը ֆիքսենք։ Իհարկե վիրահսկման եւ պատասխանատվության հարցը միայն գերագույն գլխավոր համատարին է, այստեղ երկրորդ բան չկա։ Բայց ես էլ եմ ասում, նույնիսկ Տավուշյան դեպքերի ժամանակ ինչ որ գործողությունների պլանավորում եւ այլն, դու միևնույնն է խոսում ես մասնագիտական խմբի հետ, զինվորականության հետ։ Դու կարող ես որոշել արժի սա, թե չարժի, դա է առաջնորդի որոշել գերագույն գլխավոր հրամանատար, բայց այդ ինչպես է իրականացվում, ինչ միջոցներով, միջոցների ինչ համադրությամբ, դա քո որոշելիքը չի։ Բանակը կազմակերպելու 3 կետ են նշում հիմնականում ֆոլորտի մասնագետները, ասում են, որ պատերազմի ժամանակ լրա համալրում չի եղել։ Երկրորդը կանոնավոր բանակը փոխանինվել է կամավորական, ֆիդայական ջոկատներով։ Եվ երկուսը բավարարենք։ Սկսենք նրանից, եկեք ֆիքսենք, որ նույն այդ զորահավաքի եւ լրահավաքի եւ մյուս տարբերակների մասին պատերազմի, այսպես ասած, ինչ որ ըմպահից է սկսվել խոսել, հա, եւ մենք միշտ կողմ ենք եղել կազմակերպված բանակին եւ ցավոք սրտի նաեւ երբ մեր զոհերին ենք նայում, ենք տեսնում ենք, որ իրականում դրանք Հայաստանի Արցախի պաշտպանության բանակի, ես միանգամից արձագանք եմ, եթե կողմ է կանոնավոր բանակին ապահովել, վարչապետը կոչ անում կազմել կամավորական ջոկատներ, տներից սաղավարտներ վերցնել, զենք վերցնել, որով հետև կանոնավոր բանակը ուներ որոշակի խնդիրներ լոգիստիկայի կազմակերպման, ճշգրտման, հաշվարկի, նույնիսկ պատերազմի վարման տևողության, հա, այդ հաստատ լավ օրիշ չի, որ վարչապետը նման բան է ասում։ Ես ցանկացած կանոնավոր բանակի խնդիրներից հետո սկսում է կամավորականների հավաքագրումը։ Դուք այսպես չեք տեսնում, որ պրոֆեսիոնալ պատերազմը, պատերազմի գործը վերածվում է ֆիդեական բախման։ Այսինքն մենք նորից վերադարձանք 19-րդ դար բանակի բացակայության։ Այստեղ խնդիրը է սա, դու միշտ կուզես, որպեսզի քո բանակը պրոֆեսիոնալ լինի եւ պրոֆեսիոնալներով կրված։ Պրոֆեսիոնալ չէ։ Պրոֆեսիոնալ է, բայց ինչ որ մի պահից պրոֆեսիոնալները կարող են զոհվել։ Ինչ որ մի պահից պրոֆեսիոնալ խմբերը կարող են ոչնչացվել։ Եվ ինչ որ մի պահից դու ստիպված ես լինում կամավորակրում է բան անել, հա, այսինքն դրանից չի, որ լավորից են մարդիկ դիմում կամավորականությանը։ Մյուս կարևոր հանգամանքը, այն ձևի պատերազմը, որը ցանձը ձերծվել է Հայաստանին, դա ես կտեղ ոչ մի այդ հեշտ մոռացվում է, բայց օրինակ կար բավականին լավ հոդված «Իզվեստիա» թերթում 3 թուրք գեներալների մասին, ովքեր բավականին մանրամասն պլանավորման ու մասնակցում։ Դիցուք ասենք Բայրակտարը, երբ որ խոցվել էր, պարզվել էր, որ ինքը, չգիտեմ, սեպտեմբերի արտադրությանը։ Ես ռազմական գործից չեմ հասկանում, բայց հասկանում եմ, որ այդպիսի դրոն քշելու համար 1 ամիսը բավարար չէ ամուրջական պատրաստություն տեսնել։ Մենք չենք էլ պատկեր, չենք էլ ուզում տեսնենք, թե ինչ մարտահրավերի առաջ է կանգնածը։ Բարձկաններ, օդուժի նման գերակայություն, այսինքն այս պարագաներն է պետք է էլի հաշվի առնել, բայց մեր մոտ բանը նայեցա, որ եթե տրամաբանությունն է, որ մենակ մենք որ լավ կազմակերպենք, ավելի լավ կլիներ, ես չեմ կարծում, որ դա միայն մեզնից էր կախված։ Ռազմական ոլորտից արագանցում կատարենք քաղաքական ոլորտ։ Նիկոլ Փաշինյանը անդադ, վարչապետ Նիկոլ Փաշինյանը անդադ պնդում է, որ 30 տարի Ղարաբաղը հանձնված էր։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը դարձավ վարչապետ, բնականաբար նրան զեկուցել են իրավիճակը, բոլոր առանձնահատկություններով, ռազմական դրությամբ, բանակցությունների ընթացքը եւ այլն։ Եթե նա տեսա, որ վիճակը անելանելի է եւ ինքը որևէ կերպ չի կարող ազդել, պատրաստ մախոսապել, ինչի հրաժարական չտվեց աթորոզիջերով են մարդկանց, որոնք կարող են իրավիճակի վրա ազդել։ Այդպես ավելի ազնիվ չէ լինի։ Չգիտեմ ում նկատմամբ ավելի ազնիվ կլինի։ Հայ ժողովրդի։ Բայց ես ավելի բարձրացնեմ, ես հիշում եմ խոսակցությունը, որ ազգային ժողովում տեղի ունեցավ, երբ որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասում էր, եթե ես ասեմ, թե ինչ է բանակցվել, դուք ձեզ լավ չեք հսկա։ Իհարկե կար բանակցային որոշակի դրամաբանություն եւ բանակցային փաթեթները ինչ որ պահից քրոնոլոգիապես ավելի վատ են դառնում, որովհետեւ դիմացի կողմը ավելի ուժեղ է դառնում։
Այսինքն դրամաբանությունն է, որը 98-ից հանդին որևէ մեկը չի կարող հերկել կոնե այդ պարական շատ հստակ։ Բայց դու նաև կարծում ես, որ կարող ես փորձել իրավիճակը փոխել, ակտիվ բանակցություններ փորձել վարել, զինել բանակը, որովհետև որն էր պարագանը պատասխանը ասել, հա, ճիշտ է ժողովուրդ ջան, մենք հեղափոխություն արեցինք, ամեն ինչ լավ էր, դուք ինձ ընտրեցիք, բայց այստեղ մի հատ հարց կա, որը ամեն ինչից կարևոր է, ես ուզում եմ հետ տամ իշխանությունը։ Դուք ասում եք իրավիճակը փոխել, ակտիվ բանակցել, բայց իր մինչև պատերազմը պաշտոնավարման առնվազն կեսի շատը Նիկոլ Փաշինյանը պնդել է, որ իրենք չեն բանակցում, բանակցություններ չկան։ Այո, բայց կար նաև էս, կար նաև թեզ, որ եկեք, որ երեք կողմերին էս լուծումը ընդունելի լինի, իսկ դա որևէ մեկը երբևէ չի ասել։ Կար նաև օրինակ փոխանակում տեղի ունեցավ լրագրողների, եթե կհիշեք, միջավայրի համատնորդի վերաբերյալ քննարկումներ, կար այդ Մյունխենյան ոչ անգամ շատ ակնահաճո քննարկումները, բայց էլի քննարկումներ եւ որտեղ իրավ առիթ։ Որոնց հաջորդեցին այդ Մյունխենյան սկզբունքները, դրանք կապ ունեին հակամարտության հետ, օրինակ։ Չեմ կարծում, բայց դա քննարկման պլատֆորմ էր, որոնք մարդ փորձում ես, որովհետեւ գիտեք, բանը լա, այտենց այժմ լա, ասենք, այդ դեպքում պետք է սենց որոշվեր, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է նրանց, ովքեր դուրս են եկել Ղարաբաղ կոմիտեից առաջի կամ երկրորդ կամ երրորդ սերունդի, մինչև Ղարաբաղի հարցը չլուծվի։ Ու տենց, այսինքն տենց ամրագրեինք, սպասեինք, մինչև այս մարդիկ կլուծեն, բայց ես էլի պարզ հարց եմ տալի, եթե այդ հարցը լուծելի էր, եթե դու ասում ես, օրինակ, այդ ուղղիչ են նրանց, ովքեր կազմեն այդ սիտուացիայի վրա, այդ քո մտքում ունեցած ցանկացած մարդում, որին պետք է ինքը զիջեր, ունեին իրենց ամեն մեկը մի 10 տարի ունեին, յուրաքանչյուրը։ Կներեք կենցաղային բառապաշարի համար, բայց ասում եմ, որ ներս եմ հարցություն խնդրում, ասում եմ, Նիկոլը Մեղչունը կցեցին իրա ջեբը, թող Նիկոլն էլ կցել ուրիշի ջեբը։ Էդ եմ ասում, իրա ջեբ կցելով դու կարաս, չէ, բայց էդ էպի բան չի, չէ, լուծում չի, բայց ես պարզ բան եմ ասում։ Բայց ինքը տեսելա, չէ՞, որ անելանելի է վիճակը, եթե տված է արդեն Ղարաբաղը, ինքը ի՞նչ ա ուզում անի։ Հազար ու մի անելանելի վիճակներից ելք լինում է, հիմա էդ չի հարց, իմ ասած պարզ բան է, եթե պետք է իրա ջեբ կցելով անել, դա մենք կորցնենք ամեն ինչ։ Չեն կորցրել։ Ես կարծում եմ, որ չեն կորցրել ամեն ինչ, եւ ես կարծում եմ, որ կա հնարավորություն մեր պետությունը վերակառուցելու, հասկանալու խնդիրները ու անկեղծ խոսալու, որովհետեւ էլի եմ ասում, չի կարելի կիսատ-պռատ որոշումներ ունենալ ոչ խաղաղության, ոչ պատերազմի վերաբերյալ։ Երբ որ դու կիսատ-պռատ ես անում, ասենք, չգիտեմ, դեր իշխանությունը կիսատ-պռատ արել է։ Ես կարծում եմ, որ ինչ որ հարցերում մենք թերացել ենք։ Պատերազմի, բանակցությունների հարցերում թերացել եք։ Մեկ տարվա կամ երկու տարվա իշխանությունը ինչքան իրեն հնարավորություն ունեցել է ինչ որ հարցեր լուծելու, փորձեր լուծել, բայց այո, թերացումն է իհարկե։ Դուք անդադար շեշտում եք մի երկու տարվա իշխանություն, որ ժամանակությունից է գործել լրիվ ուժերով, բայց ի հակադրություն նրա մոռանում եք, որ անտեսել եք ամբողջ անցյալը, մի կողմ եք շպրտել այդ ինստիտուցիոնալ հիշողությունը, մասնավորապես օրինակ բերը, ասել եք, որ բանակցությունը սկսում եք ձեր կետից, դա արդյոք չի նշանակում են ամբողջ պաշարը, կապիտալը, որ 30 տարի կուտակվել է, դնել մի կողմ։ Նախ հարցը այդ ինչպիսի կապիտալ էր, երկրորդը այդ բանը թեզը, որ մենք բանակցությունները պետք է սկսենք սրոյական կետից, այնպես բանը շատ ծամած է արդեն, բայց կա օրինակ, 2019 թվականի մարտի 19-ի, եթե չեմ սխալվում, համատեղ անվտանգության նիստի հայտարարություն Ստեփանակերտում տեղի ունեցած, երբ որ Արցախի եւ Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդերի համատեղ նիստը, այդ նիստում մարդ գրված է, օրինակ, Ադրիան սկզբունքների մասին, որ այս սկզբունքները իրենց ընդհանուր դրամաբանության մեջ հասկանալի են, ընդունելի են, բայց մենք ուզում ենք հասկանանք էլեմենտները, բաղադրիչները, որոնք են, որ ասում եք, օրինակ, չգիտեմ, այս մարդկանց վերադարձ, ում նկատի ունենք, որ ասում եք, այս բաները ինչ նկատի ունեն։
Ես առաջնորդում եմ։ Իսկ ինչու է Ալիևից հարցնում, ինչեր Նիկո Փաշինյանը Ալիևից հարցնում պատմությունը հակամարտությունը, ավելի շատ Հայաստանի նախագահներից։ Ես ինձ թվում է Հայաստանի Հանրապետության նախագահներից էլ է։ Թող գնա Բանտում Քոչյանից հարցնել, թե այդ Մազիջյան սկզբունքները ինչ կետի ինչեր են նշանակում։ Ես կարծում եմ, որ մեր արտաքին գործերի նախարարությունը եւ նաեւ նախագահ ամեն ինչը սղագրված եղել է, այսինքն բանացային մեր պատմությունը Նիկոլ Փաշինյանը տիրապետել է։ Ինչ որ բաներ կարող է Ալիևից հարցրել, բայց այն որ մենք բանակցությունների պատմությանը տեղյակ ենք կամ տեղեկանում ենք, դա փաստ է, այսինքն ես չի որ ինչ որ մեկը կարող է թաքցնել սղագրությունները բանակցությունների պատմությունից, ավելին ես կարծում եմ որ ինչ որ մի պայ պետք է ամբողջ բանակցությունների սղագրությունները ծայրից ծայր 94-ի պրոցեսից սկսած, ազինա դաթարից սկսած մինչև հիմա ինչ կապես դնել ասել սենց հոսակցությունները տեղի ունեց, պետք է դա գաղտնազերծվի։ Որտեղ ինձ թվում է ամեն անգամ, երբ որ մենք ճշմարտության պահերին մոտենում ենք, մեր մոտ հոգեխանգարումներ են տեղի ունենում, որը նորմալ է, որովհետև դու ինչ-որ երազանքներով ես ապրում, ինչ-որ միֆեր ունես, որոնք իրական տենց վատ բաներ չեն, ուրիշ բան է, երբ որ դու միֆով սկսում ես իրականությունը չափել, միֆ ունենալը ինքնով վատ բան չի, բայց միֆով աշխատելը տրագիկ հետ վանքներ ունեմ։ Այսինքն դուք պնդում եք, որ Հայաստանը բանակցությունները սապոդաժը չի ենթարկել։ Ես մի օրինակ բերեմ, որ քննադատները ասում են, հակամարտությունը ունի 3 սկզբունք 6 տար։ Դա հայտնի փաստ է, բայց չգիտես որտեղից 2019 թվականին Նիկոլ Փաշինյանը հրապարակեց իր Մյունխենյան սկզբունքները, որոնք այդքանը կապ չունեն այդ 3 սկզբունքների 6 տարերի հետ, ինչ է։ Ինչ ենք մենք այսպես բաներ անում։ Կամ ինչեր մեր ձեր նախարարները գնում Արցախ եւ հայտարարում Աղդամը, որ իրենց հայրենիքն է, Ալեն Սիմոնյանը եւ Սուրեն Պապիկյանը։ Արդյոք այս ամեն ինչը պրոցեսը տապալելու փորձեր չեն։ Ոչ, որոշակի ներքաղաքական կամ քաղաքական գործողություններ, անելիքներ իմ համար այնքան էական չեն։ Այսինքն եթե մենք ուզում ենք պատճառը դրա մեջ տեսնենք, դա ես ասում եմ, դուք դա կարող եք ասել, ես էլ կարող եմ ասել անվտանգության խորհրդների համատեխնիստի արձանագրությունը։ Պետության տեսանկյունից քաշային բանի մեջ անվտանգության խորհրդների համատեղ գրվածքը հենց այդ 3 սկզբունքների եւ 6 տարերի մասին ավելի առարկայական է եւ ավելի ծանրակշիռ է։ Նույնիսկ եթե դու կարող ես, ասենք, առաջարկներ անել, այ եթե այսպես անենք, այ եկեք այսպես մտածենք, բայց դրանք խոսակցություններ են, իսկ այն ինչ որ դոկումենտացված է, դա է ծանրակշիռ, բայց ոչ մեկ չի հիշելու անվտանգության խորհրդի համապատասխան է փաստաթուղթը, որը Ստեփանակերտում հրապարակվել է, բոլորը ասել են, այ որովհետև դու որ գնացի, չգիտեմ, նռնով նկարվեցիր Աղդամում, հենց այդ վաղ ամեն ինչը հենց վարի գնաց։ Բանակցային պրոցեսը 2011 թվականին կազմանութել եւս Հայաստանի շահերից ելնող, նաև Հայաստանի շահերից ու Արցախի շահերից ելնող վերջին թուղթը եղել է, մարդիկ չեն ստորագրել։ Ադրբեջանը, Ադրբեջանը չի ստորագրել։ Այդ Հայաստանը ստորագրել է։ Հայաստանի նախագահը ասել, որ մենք ստորագրել ենք կամ համաձայնվել ենք։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ինչ նույնն է չեր անում, որ Ադրբեջանը նորը չստորագրեր ու պատասխանատվությունը իր վրա ընկներ։ Հայաստանը նույնը չի արել։ Եվ ի՞նչ դրանից։ Ասենք ստորագրեց, ասենք դրանից ի՞նչ ա փոխվում։ Եվ դուս կգայեմ, որ Հայաստանը ուզում է հակամարտությունը կարգավորել եւ Ադրբեջանը չի ուզում, բայց հիմա այս տպավորությունը չկար մեր պատրաստական։ Տպավորություն կա, որ Հայաստանը չի ուզում հակամարտությունը կարգավորել։ Հայաստանը ուզում է հակամարտությունը կարգավորի եւ այդ դեպքում էլի գալիս ենք այն հայտնի հայտարարությանը, որոնք մեջբերում են, որոշ հայտարարություններ մեջբերում են Նիկոլ Փաշինյանից, որոշները չեն մեջբերում։ Այդ դեպքում եթե ուզում եք հակամարտությունը կարգավորել, ինչու՞ Տավուշում մի դիրքի գրավումը դարձավ հայրենական մեծ պատերազմ։ Իրեք շատ կարևոր է հասկանալ այն տրամաբանությունները, որոնք այդ պահերին են տեղ ունենում։ Հիմա փորձեմ դա բացատրել, կամ հա կարելի է չդարձնել դա ամենամեծ պատմությունը, բայց շատ կարևոր է նաև ռազմական ոգին, ցորքի ապահովել, ցույց տալ, որ մենք խեղճ եւ թույլ երկիր չենք։ Բայց կարելի է նաև անել ալտերնատիվ, ասենք հեղափոխությունից հետո գալ ասել, գիտեք ինչ, մեր բանակը լավ վիճակում չի, մենք համերազոր կամ չգիտեմ, անհամեմատ ռեսուրսներ։ Չնայած դա ասենք, չէ, գիտեք ինչ, մենք Ադրբեջանի հետ ունենք անհամեմատելի ռազմական բյուջեն, ժողովուրդ ջան, եւ անհամեմատելի մարտականակ, ինքը ավելի շատ դաշնակիցներ ունի, իր դիրքերը ավելի լավն են, հետեւաբար եկեք ամեն ինչ զիջենք։ Դա տարբերակ է։ Այ բայց
Էլի եմ ասում, դրա հետ։ Բայց այդ քննադատները ձեզ չեն ասում ամենից դիճեք, ձեր քննադատները ասում են բանակցեք։ Որոշ մարդիկ ասում են բանակցեք, որոշ մարդիկ ասում են զիջեք, որոշ մարդիկ ասում են լավ կռվեք, որոշ մարդիկ ասում են ավելի շատ կռվեք։ Հիմա բազմանը ասում, բանակցել եք կամ լուծումներ։ Փուլային, փաթեթային, իրականում միշտ փուլային, որտեվ դա փաթեթային է չին։ Տարբեր լուծումներ։ Լավագույն տարբերակներից մեկը, եթե այդ կազանն էր, որտեղ կոնե ինչ-որ ռեֆերենդումի ընդ որում բավականին լղոզված, իսկ դա այդպես է լինում, որովհետև պետք է կողմերը դա պատրաստ ինչի՞ չէի կանգնեցնում, բա։ Քանի անգամ Ռուսաստանի կողմից միջնորդություն ա եղել, չէ՞։ Քանի անգամ չի եղել, մի անգամ միջնորդություն, 3 անգամ միջնորդություն, 3 անգամ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ երկրները զինադադարի բան են արել, չի պահպանվել։ Մենք քանի որ հարցազրույցի սկզբում որոշել ենք անկեղծ լինել, արդյոք այդ ամեն ինչը ուղղակի չէ կարելի նրա համար, որ դավաճան չպիտակ է։ Այսինքն զուտ այդ սնապարության համար, սեփական մորթին փրկելու համար, այս ամեն ինչը սենց այս արդյունքն ա ունեցել։ Ես կարծում եմ, որ այդ սնապարությունն ու բարասիրությունը լուրջ մեղքեր են, որոնք հատուկ են նաև երիտասարդ մարդկանց։ Ինչ վերաբերվում է դավաճան կոչել չկոչելու, վստահ եմ, որ այն պահին, երբ որ պատերազմը սկսել էր, մենք արդեն պիտակված էինք դավաճաններ, անկախ բոլոր ելքերից։ Կանգնեցնեիր դու դա ինչ-որ բաներ զիջելով, կասեին դավաճանները որտեղ հողեր անցնում։ Տեսեք, ասում եք 30 տարի արդեն տված էր Ղարաբաղը, արդեն դες դավաճան պիտակը տվել են։ Ավել եթե այս ամեն ինչը կարելի, ինչի՞ եք գնում պատերազմի։ Եվ նույնիսկ այս ամեն ինչից հետո է, երբ որ հայկական զորքը 44 օր անհավասար։ Ես դու դրա մասին հաստատ ինձ ավելի լավ գիտես, ես դա գիտեմ որպես դոկումենտներ նայած մարդ, ես դու դա իրապես տեսել ես։ Մարդ է վարում, միևնույն է, վերջում ասել են դու դավաճան ես։ Այդ բոլորը ասում են, որ հնարավոր է 44 օր չշարունակել այդ պատրաստումը, հնարավոր է 20 օր անել, հնարավոր է մեկ շաբաթ անել, բայց այդպես է ստացվել։ Ես չեմ ասում, որ այդտեղ մեր մեղքը չկա կամ չկա։ Ինչի՞ չգնացիք բա փողզիջումների։ Ասում եմ։ Իսկ ինչու է տորպետը հարում խաղապան, ռուս խաղապանների թեման, ինչու է տորպետը հարում։ Հեպինգ տորպետը հարում։ Կար տարբերակ։ Վարշապետը հայտարարել, որ մենք այդպիսի օրակարգ չունենք։ Վարշապետը հայտարարել, ասել է, ես 5 շրջանից հենց հիմա հելում եմ, այս ամեն ինչը կան հայտարարել, հելենք ասեք թե կելի։ Այդ ռուս խաղապանների թեմայի մի բան ասեմ, պատրաստմի առաջին օրին անուղակիորեն այդ թեման էլի տորպետ արեց ազգային ժողովի նախագահ, որը նկար հրապարակեց Facebook-ում, այսին լորի նկար, եւ մեր խաղապա, մեր զինվորն է։ Ինչ է, արդյոք սա անուղակի չի նշանակում, որ մենք պայքարում ենք ռուս խաղապանների չտեղակայվելու դեմ։ Լուրջ ջան, մենք պայքարում ենք Արցախը պահպանելու համար։ Բոլոր առաջարկված փաթեթներում, բոլոր մենք պետք է դուրս գանք այդ 7 շրջանից։ Դուս ինչի՞ դուրս չի գալի այդպես։ Այդ եմ ասում, առանց որևէ կարգավիճակի ճշգրտման, այսինքն մի հատ կարգավիճակի ճշգրտման փաստաթուղթեր եղել այդ ոչ 11-ի, որ կարող էր դրան բերել, բայց առանց որևէ հստակության։ Մա դեպիսի տարբերակ է դինել կար, էսել թե ու խաղապահները պետք է տեղակայվեն։ Բուն կոնֆլիկտի խնդիրներից մեկը մրցակցությունը նաև որոշակի տերությունների միջև դա էր։ Այսպես մի տարբերակ է կա, որ դուք փորձել եք Ադրբեջանի հաղթան նոր տարածքներ գravel եւ այդ կարգավիճակի հարցը ճշգրտել, այսպես մի բան կա։ Ես կարծում եմ, որ խնդիրը այն է, որ պետք է կարողանայինք պահպանենք Արցախը ինչքան հնարավոր է։ Բայց փորձել եք հաղթել Ադրբեջանի նոր տարածքներ գravel-ով այդ նկատմամբ, որ Դավիթ Տոնանը դա մեր ռազմական դոկտրինն է դարձրել։ Եթե պատկերացնում եք, որ պետք է պաշտպանության նախարարը հելնի ասի, եթե նոր պատերազմը լինի, նոր տարածքներ կկորցնեն։ Ուղղակի սպառնում է Ադրբեջանին։ Ես կարծում եմ, ոչինչ չասի, հա, էլի, բայց լավ կլիներ, որ հա, ոչ մի բան չասի, բայց խնդիրը հեսա պաշտպանության նախարարությունը ու իրա։ Ոնց Սեյան Հովանյանը նման բաներ չի ասում, կամ ասենք միջ նախարարները, Վազգեն Սարգսյանը նույնիսկ հաղթող պաշտպանության նախարարը այդպիսի բաներ չի ասում։ Ես էլ հասկանում եմ, բայց դու էլի կան պաշտպանության նախարարներ, ովքեր ասել են, եւ կա այս մեկը, որը այդպես է ասել, բայց էլի
գալիս ենք այն պաշտպանի կարար ասեր օրինակ ժողովուրդ ջան չգիտեմ ասիմետրիկ պատասխան կլինի գուցե սա լավագույն ձևը կլիներ ձևակերպման բայց բուր պաշտպանության նախարարից ակնկալում եմ որ ինքը անպայմանորեն պետք է խոսի դիվանագետի լեզվով մի քիչ այնպես դերերի մաշկում սխալ են դիվանագետները խոսում են փոխզիջումների լուծման մթնոլորտի եւ մյուս բաների միջավայրի եւ մյուս բաների մասին պաշտպանության նախարարը խոսում է այս բանից որը դիխոս պաշտպանության նախարարը չի ասել ու գիտեք ինչ լավ պաշտպանության նախարարը ենթադրենք այդ դիվանագիտական սահմանները կարող է խախտել իսկ երկրի վարչապետը կարող է գնա օրինակ Ստեփանակերտ ասի Արցախը Հայաստանը շատ իմանալով որ դա չափազանց պայթունավտանգ հայտարարություն է օրինակ վարչապետը պետք է մնա դիվանագիտական սահմաններում եթե հնարավորություն չունի Արցախը Հայաստան դարձնելու Եկեք այդ հայտարարությունը ելելայի պատասխան, ասենք, չգիտեմ, Ադրբեջանի ունեցած հայտարարությունների։ Եթե մենք այնտեղ շատ ուշադիր ենք վարչապետի ինչի ասել Արցախում, եկեք գոնե 10 անգամ է ֆիքսենք, որ մարդիկ ասում են Երևանը մեր պատմական բանն է, քաղաքը։ Կարա ասել են, չէ՞։ Ու այդ բաները, երբ որ մենք մենակ մի պահի վրա ենք ֆիքսում, դա այնպես թույլ չի տալիս։ Գիտեք տարբերությունը, որն է Երևանը աշխարհի կողմից վիճարկվող տարածք չի։ Իսկ Ստեփանակերտը, Ղարաբաղը վիճարկվող տարածք է մեր համար, չէ՞, աշխարհի համար։ Լավ, հիմա այդ աշխարհը, որ ասում ենք։ Այդ նույն վիճարկվող քանի կետ ես ասեմ, որ վիճարկվող է։ Ոչ մի բանը այդ աշխարհը առանձնապես չի անում։ Քանի ՄԱԿ-ի ռեզոլյուցիա ասեմ, տարբեր երկրների, Կիպրոսի, Իսրայելի, մյուսի, որ այդ աշխարհը ոչ մի բան չի անում, ոչ մեկին է չի պատահում, որ մարդիկ ինչ ուզում են էլ հայտարարում են այդ երկրներում։ Այդ աշխարհի նկատմամբ մեր սինդրոմը, որ աշխարհը չի ընդունի եւ այլն, ոչ ուզում եմ, որ մենք դա գերագնահատենք, ոչ էլ ուզում եմ, որ դա թերագնահատենք, իհարկե միջազգային հանրության կարծիքը ահա որ կարևոր բան է։ Բայց մենակ դրանով էլ ապրելը այդ դեպքում հարցեր է առաջանում, բա ընդհանրապես մենք ինչի ենք օրինակ, չգիտեմ, Արցախանումը տալի, աշխարհը համարում է դա բան, վիճելի տարածք։ Այն 7-ը շրջան ընդհանրապես վիճելի չի համարում։ Հա, որովհետև երբ դու ուզում ես քո հայրենակիցների անվտանգությունը ապահովես, իսկ ամբողջ Արցախյան ամբողջ ճակամարտը։ Իսկ նման հայտարարություններով ապահովում ես անվտանգությունը։ Ավելի ես վտանգի տակ դնում։ Էլի եմ ասում, հա, դրա մեջ կար որոշակի բան, վտանգավորություն, բայց այդ հայտարարության պատճառով չի, էլի ես ասում։ Հա, իհարկե դրա պատճառով չի, դրա պատճառով չի։ Որ այսի չասեք, sense կլիներ, այդպես չի։ Բայց այս բաները նպաստում են։ Ոչ չեն նպաստում, հետևյալ բաները։ Զինուժի քանակը, մարդուժի քանակը, դաշնակիցների քանակը, ցանկությունները։ Ահա։ Դիսկուրսները դու ոնց կտանես։ Լավ, եթե այդ ամեն տվյալները մենք ամենակարևորը բայց չեք ստորագրում։ Մեզնից 3 տարի առաջ, 3 նախագահ էլ է, մեկը մյուսից կառուցողական էլ է, ով ոնց ձևի փաթեթ ու բան արելա։ Իմաս հարց եմ տալի։ Բայց լավ, այդ ոչ մի փաթեթն ու լուսման սկզբունքը եւ այլն։ Կարո՞ղ է չկառուցողական էլ, եւ ոնց է Պետրոսյանը ներ կառուցողական, խիստ կառուցողական։ Ռոբերտ Քոչյանը, որը պալատական դավադրությունից հետո նույնպես գերկառուցողական էր, կարամ հիշեցնեմ, ասում չգիտեմ, համատեղ պետությունից սկսած ինչ ասես քննարկվել է Քիվեստ եւ այլն։ Բերե ասել են 2007-ի մարտյան սկզբունքներ, սաղ կառուցողական էին, մեկը մյուսից։ Բայց դուք ինչու եք ապակառուցողական։ Լավ, մենք ապակառուցողական ենք։ Մենք այդ սաղ բանի մեջ մենք ասենք, մենք որոշել ենք ապակառուցողական լինել։ Չկատնես տրամաբանություն, որևէ մեկը, որևէ մեկի բանակցային փաթեթի բաների մեջ չկարա լինի ապակառուցողական, որտեղ կա թել։ Այդ բաները, այդ Յակոմիսյան բաները, ասում են, որ Նիկոլ Փաշտյանը կտրել է թելը։ Չի կտրել, ասում են, բաց է կարդացեք այդ փաստը, դուք նայեք մարտի 19-ի հայտարարությունը, ուրեմն կարդա, նայեք անվտանգության խորհուրդը ինչա գրած։
Այդտեղ որտեղ է դրված։ Հա սկսել են խոսել լեզվով, որը խորթ է եղել բանակցություններին, այն լեզվով, որը Բանակցությունների միստիֆիկացիան շատ բան է, էլի շատ առավելություն է տալիս սրբիցը վարելու համար։ Դա քանի որ ինչև այդ բանակցությունները եղել են ամեն ինչ լավ է եղել, կամ ամեն ինչ այդքան էլ լավ չի եղել, հետևաբար այդ բանակցություններում արա ինչ խելոք են սա բանակցում։ Ո՞ խելոք են բանակցել։ Այդ ո՞նց է եղել, որ ոչ մի բանակցային փաթեթ, ոչ մի թուղթ։ Իա հանգրվանին չի ասա։ Բոլ մեկը մյուսից այս տաղանդավոր բանակցողներ էին, ստրատեգներ էին։ Միֆերից եւ միստիկայից եք խոսում, արդյոք նույնը չի, երբ որ դուք պատասխանատվությունը բարձում եք նախորդ նախագաների վրա, նախկինների վրա։ Պատասխանատվությունը մենք, մենք ենք սխալարը, մենք ունենք երկու տարբերակ, կարծես չէ։ Մեկը հենել ասել որ բանակցային։ Բայց փակ ասովոր ասեցիք սխալը գործել։ Իհարկե։ Ես որովհետեւ ձեր քաղաքական ուժին դա բնորոշ չի։ Մենք սխալ բլենք շատ չափի չէ։ Բայց ես ասում եմ երկու տարբերակ ա եղել, բարձ ասած։ Տարբերակ 1. Հայտարարում ես ի սկզբանե որ ժողովուրդ ջան ամեն ինչ էսպես է, եկել ենք հասել ենք այս կետին, պետք է հանձնենք 7 շրջանները, ստատուսը չի ճշգրտվում։ Ասում եմ որ դուք դա կարող եք անել եւ ժողովուրդը ձեզ կլսի, որտեղ դուք ամենալեգիտիմն եք։ Ոչ, ամենանախադեպ լեգիտիմն եք։ Այո, բանը դա բարերի նկատմամբ ծեր ֆետիշի ես հասկանում եմ, բայց դա աննախադեպ երևույթ է Հայաստանի պատմության մեջ եւ մնում է այդպես։ Դու կարող ես լեգիտիմ լինես, որպեսի վարչապետ ընտրվես կամ որպեսի փոխարինես հին համակարգին։ Ինքը Փաշինյանին չի լսի հայ ժողովուրդը։ Բայց դու կարող ես։ Էլի դավաճան ասողը դավաճան կասեր, բայց լսողը կլսեր։ Էլի կարող ես դու լեգիտիմ չլինես, որևէ մեկի լեգիտիմությունը բավարար կարող է։ Այդ նե քաղաքական լեգիտիմությունը Արցախի նման սակրալիզացված հարցի լուծմանը չի կարող։ Ինչ է խանգարում նույնը, ինչ որ հիմա է անում Նիկոլ Փաշինյանը, ժամանակ աներ, էլի տենց ասես 30 տարի Ղարաբաղը տվել են, դավաճանել են, նախկին է թալթոն, նույնը աներ, բայց ես կան զոհեր չլինեին։ Կարպիշյան, իհարկե, երբ որ դու նայում ես բանի հետահայացես նայում, իհարկե ցանկացած զոհից հուսափելու համար։ Ես ուզում ճշգրտել, ես ես չեմ մեղադրում, ես ուղղակի դիսկուրսը մեղադրում։ Չէ, ես լեմ ասում, ասիկա սա ամենան արգանքը։ Բոլորը կարան ունենան այսպես այդ կոչումը counterfactual, այսինքն եղած դեպքերի հակառակ բան անալիզը։ Տենց չի եղը։ Այն խնդիրը հենց այդ է, այսինքն հա մենք կարենք ասենք, օրինակ շատ լավ կլիներ, որ խաղապահները շուտ մտնեին, մենք մի անգամից պատել, որ եթե ունենանք բոլոր պատերազմերի ելքերը նախորոք, այնա չեն պատերազմի երկրներ ընդհանրապես։ Բայց հաշվարկը, ռացիոնալ հաշվարկը ու կորավ, էմպիրիկտիվալները ու կորան, որ պետությունը որպես համակարգ պարտավորա ունենալ, գոնե մոտավոր կանխատեսելիությունը ու կորավ։ Ես էլ դրանք եմ հասկանում, բայց կա կանխատեսելիություն։ Ռիսկերի վերահսկողությունը ու կորավ։ Կա նաև ախորժակ։ Այսինքն օրինակ ախորժակը պետք է համապատասխանի ստամոքսին։ Հետ եմ ասում, հիմա այդ գնանք ասենք օրինակ մեր պատերազմն, հաղթական պատերազմը 90-ականների։ Այնտեղ էլ կային հաշվարկներ, այնտեղ էլ կային զինադադարներ, որոնք չէին պահպանվում։ Որտեղ հաղթող կողմը հակված չի շուտ զինադադար կնքելու։ Քո հաշվարկները կարող շատ լավ լինեն, դու կարող ես հասկանաս, որ այս պահին ես էլ ոչ մի բան չեմ կարող անել, մի բան անենք։ Բայց այն կողմը անընդհատ իր պահանջը մեծացնելու է։ Ու դու պետք է կարողանաս, այսինքն պատերազմի լավագույն տարբերակը, որ կամ չպատերազմի, այսինքն եթե մտալ այդ պատերազմի մեջ, դա շատ անկախտեսելի երևույթ է։ Եվ անկախտեսելի է ելը ոչ միայն, օրինակ, մեր համար, այլ նաև Ադրբեջանի համար, ներս չի որ այդ պատերազմը տեն շատ կանխատեսելի ելքեր ունենում միշտ։ Միշտ չի որ ռեսուրսներով ավելի հագեցած երկիրը անպայմանորեն հաղթում է ռեսուրսներով չհագեցած երկիրը։ Օրինակ, եթե դուք ասում եք, որ դուք եք պատասխանատու, բայց դուք մեղավոր եք։ Մեղավորել եմ։ Հերքի մեղավոր ես, ոնց կարող ես մեղավորություն չունենալ։ Ուղղակի այդ մեղքի չափման միավոր արդար, ես չգիտեմ։ Այդ դեպքում ինչու են բոլորը երկրի ղեկավարը, բոլորին մեղավորը դարձնում, բացի իրենից։
Բանական մեղավոր է, Ռուսաստանը մեղավոր է, ես չեմ, աշխարհը մեղավոր է, նախկինները մեղավոր են։ Ես չեմ ուզում մենք մտնենք այդ դրամատոմիան մեջ ու հասկանանք ինչու են այդպես անում, այո, նրանք էլ ունեն այս մեղքի բաժինները, դրա մասին ասում է վարչապետը։ Մենք ասում ենք, ես էլ եմ պատրաստ կամրել ձեր ուզած դատարանի առջև, ձեր ուզած հանձնաժողովի առջև, սարքի կամ ասեմ։ Հիմա կա, չգիտեմ, Աստված տա այս ընտրությունները նորմալ անցնեն, ստացեք քննիչ հանձնաժողով, միացրեք կամերաները ու քննեք այդ մարդու այդ որոշումները, որովհետեւ մենք հասկանանք էլի, որ ասում են այս պահին դու ես առաջարկին ինչի՞ չես համաձայնվել, որովհետեւ այդ պահին այդ առաջարկին համաձայնվելը պետք է նաև նայվի այդ պահին ոնց է ռազմական դրությունը, որովհետեւ առանձին առանձին չափումները անելը, այսինքն բոլոր, այսպես ասած, փոփոխականները հաշվի չառնելու դեպքում, հեշտ է այնպես ասել, այս պահին դու ինձ ես պետք է անել։ Ես կարծում եմ, որ առողջ երկրները, օրինակ, չգիտեմ, նույն Իսրայելը 2006-7 թվականներ, 6-ին կարծեմ, խնդիր ունեցան Հեզբոլլահի հետ, կռվեցին, հաստատ չհաղթեցին, պարտվեցին ինչ-որ առումով, իրանք ստեղծեցին հանձնաժողով քննիչ, մի նախկին դատավոր էր բանալու, վինոգրադի, Լուսավոր Հայաստանը առաջարկում է, Ժողովուրդ ջան, մենք չենք տապալել էդի, կար այս բանը, տարբեր գաղափարներ եկեք, ստեղծենք պարիտետային գաղափար, հանձնաժողով, եկեք այս ձևի անենք, մենք այդ առաջարկներին կողմ ենք, ավելին Լուսավոր Հայաստանի այն փաթեթը, որ տվել էին, մենք ասենք կտեսնենք ինչ է, հիմա խորհրդանը գնում է բանի, լուծարման, արձակման, և կան ընտրություններ, հիմա ընտրությունները թող լինի, ստեղծեք որ կերպ կուզեն քննիչ հանձնաժողով, թող նստեն նայեն, բայց այդ դեպքում ես պահանջելու եմ ընդամենը մի բան, հրապարակականություն, բոլոր փաստաթղթերի հրապարակում, ինչքան որ հնարավոր է, ասի, չգիտեմ, ինչ բան է, որպեսզի ժողովրդը մի օր այդ ճշմարտությունը տեսնի, որպեսզի երբ որ ինչ-որ ինտելեկտուալ տենց մարդիկ իրենց միստիկ բանից, ոյ բանակցությունները այսպիսին էին և այստեղ, այ որ մենք սենց անենք, այսքանը մեզ կմնար, այնքանը իրանց կմնար, մեզ է կակնարկում, դա ֆիքսվի։ Շատ լավ, պարոն Նավետիսյան, ես լավ նոտայի վրա լավ արտենք մեր խոսակցությունը, իսկապես շատ հետաքրքիր էր, հուսով եմ մեղավորները կպատժվեն։ Ես էլ, հուսով եմ, որ անպայմանորեն բոլորը իրենց պատիժը կստանան։ Շնորհակալություն։